Ես Նարեհ Հովհաննիսյան եմ, պատասխանատու եմ անիմացիայի սցենարի զովական որդի համար։ Սկզբից երևում է տիեզերքում մի մոլորակ, որը պատկանում է մարդկության կողմից դեռևս չբացահայտված ինչ-որ քաղաքակրթությանը, ու արդեն մոլորակի արտաքին տեսքից հասկանում ենք, որ սա ինչ-որ, այսպես ասած, ուրիշ մոլորակ է։ Հետո զումին է լինում, այսպես ասած, մտնում ենք այդ մոլորակի մեջ, այնպես է փոխվում, որ տեսնում ենք պաշտոնավորին պրոֆիլից, ինչից էլ հասկանում ենք, որ նա դիմակով է, այսինքն եթե մեզ թվում էր, որ սովորական մարդիկ չունեն բերան, իսկ պաշտոնավորները ունեն, տեսնում ենք, որ պաշտոնավորները նույնպես չունեն, ընդամենը նրանց դեմքին դիմակ է փակցված, Ես Բաղդասարյան Լևոնն եմ, անիմացիան նկարվել է իմ սիրով։ Սրանք մեր հին պերսոնաժներն են։ Որոնց մենք սկզբից ենք մշակել։ Սրանք նրանք գույնավորված են, արմունորակայինները մարդիկ, արմունորակայինները ավելի փոքր են, ավելի բարի են։ Շենքերը, այսպես ասած, քաղաքն են եւ ժողովուրդը ղեկավարում է քաղաքը, այսինքն կառավարությունը։ Բանի ձեզ ես արտիստն եմ, անիմատորներից մեկը։ Ձեզ հիմա ցույց կտամ այն անիմացիան, որը վիդեոյի ընթացքում լինելու է։ Ներկայացնում ենք որպես մարդ, որ անցնում է բոլոր պաշտոնների վրայով, իսկ պաշտոնները որպես սեղան ենք ներկայացրել, ու այնքան ենք հետ իր նպատակների հետևից գնում, վատ նպատակների, որ մոլորվում է հենց նպատակների մեջ։ Ես Հովոն եմ, ստեղ պատկերել եմ մի անձ, որ տիրող իրավիճակից կորցրել է ինքնագիտակցությունը ու սկսում է ինք իրեն ուտել։ Իմ անունն է Էմիլը, ես զբաղվում եմ մոնտաժի գործերով, այսինքն մոնտաժողներից մեկն եմ։ Իմ խնդիրն է կադրերը կպցնել իրար եւ ստանալ լավ արդյունք։ Նաև ընդգրկվելու են պատմական կադրեր, որոնք այդտեղ ցույց է տրվում կադրերի միջոցով անգրագետ ժողովրդավարության արդյունքները, որը հիմա ես մի կարճ հատված կներկայացնեմ։ Այս հատվածում կներկայացնեմ տեսահոլովակի storyboard-ը։ Ահա այստեղ տեսնում ենք առաջինում պատկերված է, թե ինչպես է կերպարը քնած, որը իր երազի շնորհիվ հայտնվում է նույն իր իրական աշխարհում, բայց տեսնում է այդ ամենը կողքից, տեսնում է ինչպես են մարդիկ խամաճիկներ դասված ինչ-որ գործողություններ անում, որի ընթացքում նրանք չեն հասկանում, թե ինչ են անում։